Մեսրելի Մարգարիտա Խալղացյանի, որին գեղեցիկ երգերով ձեզ մի քիչ էլ առավել ուրախացնի ծափարը Մարգարիտային։ Close
Հայաստան, ինչպես իմ բոլոր երգերի երաժշտությունը, այնպես էլ սա, ես եմ հեղինակը, բառերը Հասմիկ Վարոսյան։ Հաջորդ երգը, որ պետք է կատարեմ, մեր քաղաքամայր Երևանի մասին է, նույնպես իմ գրած։ Եկեք համաձայնվենք, որ Երևան աշխարհի ամենագեղեցիկ քաղաքն է, ճիշտ է։ Ծափահարենք մեր Երևանի համար։ Երևան։ Ովքեր սպյուրքում են, անել ամեն ինչ, օգնելու Հայաստանին, օգնելու մեր երկրին, մեր հայրենիքին, կանգուն պահելու աշխարհի ամենագեղեցիկ քաղաք Երևանը և մարդկության օրրան Հայաստանը։
Շնորհակալություն Մարգարիտ Ախալղազյանին եւ իր ամուսնուն Սպարտակին, որոնք հովանավորներից մեկն են եղել այս երեկոներին։ Մագի ջան, շնորհակալություն քո մեծ հայրենասիրության համար, կեցես։ Այնտեղ մենք կարկանդակ ունենք տոնական, որ Աննաս Քեյքին է պատկանում, եթե երբևէ կուզեք օգտվեք նրա ծառայություններից, որտեղ դա նվիրատվություն է, շնորհակալ ենք Աննային։ Եվ եթե գիտեք, այսօր համբարձման գիշեր է, բարեկամներ, մի տարօրինակ շատ հետաքրքիր օր է, որ մենք միացել ենք այստեղ։ Եվ հիմա գեղեցիկ անակնկալ է մեզ սպասվում, նվիրատվությունները շարունակվում են։ Գլենդելի քաղաքապետարանի խորհրդի անդամ Վրեժ Աղաջանյանը իր տիկնոջ Դինայի հետ $200 ավելացրեց մեր ֆոնդի գումարը, ծափահարենք Վրեժ Աղաջանյանին եւ Դինային։ Շնորհակալություն պարոն Աղաջանյան։ Մենք ձեզ ընտրելու ենք հունիսի 7-ին, ընտրությունները մոտենում են, ձեր ձայնը տվեք վերընտրվելու համար Վրեժ Աղաջանյանին։ Իսկ այժմ խնդրենք մեր մեծարգո, մեր շատ սիրելի, հարգարժան, մեր հայոց աշխարհի համար, ինչ ասեմ, խորհրդանշական մի կերպար, որը Արցախն է խորհրդանշում, հայ ժողովրդին հավատքն է խորհրդանշում, մեր քրիստոնեության դեմքն է խորհրդանշում, իսկապես այդպիսի կերպար է նա, երբ նայում իր կերպարին հիշում ենք մեր անցյալ որոշ հոգևոր դեմքերը։ Պարքև Սրբազանի խնդրեմ թողրիխոս կողի մեզ համբարձման գիշերվա այս տոնին։ Շատ կարևոր ու շատ գեղեցիկ տոն է այսօր, համեցեք Սրբազանը։ Իմ շատ սիրելի հայրենակիցներ, կարող եմ ձեր բոլորիդ ուշադրությունը հրավիրել մի 2-3 րոպե համբերություն ձեզ։ Ես այսօր այստեղ ոչ միայն ինձ կներկայացնեմ, այլ նաև Հովնան arczepiskopos Տերտերյանի և մեր երկուսի անունից կխոսեմ։ Առաջինը բոլորիս Սուրբ Համբարձման տոնը շնորհավոր։ Օրհնյալ լինեք բոլորդ, սա մեկ, երկրորդը։ Այս հայ այդի կազմակերպությունը խիստ պահանջված է մեզ համար։ Հայ ինքնությունը պիտի պահենք ոչ միայն Սփյուռքում, այլ նաև Մայր Հայաստանում։ Եվ ես բոլորիդ կոչ եմ անում, լինել ազգի զինվոր, մեր ինքնությունը պահել ամեն տեղ։ Աստված 72 ժողովուրդ ստեղծեց աշխարհում, որպեսզի ուրույն բուրմոքով գնանք աշխարհով մեկ։ Եվ երկրորդը, օգնենք հայրենիքին, Սյունիքին, Արցախին և ամենակարևորը, այն ժողովուրդն է հաղթում, ով որ ընկճված վիճակից ծնգից ոտքի է կանգնում ու շարունակում է իր վերջնական մարտը, այն նա է հաղթում։ Մենք դրա մասին պիտի մտածենք հույսով և ամենախիզախ ոգով և հաղթանակը մերը կլինի։ Մենք պիտի կերտենք մեր ապագան և մեր հաջողությունը։ Այսպիսի երգեր, որ լսում ես, ուզում ես մարտի դաշտ մեկնել։ Մենք էլ ամեն վայրկյան մտքով հոգով գոնե պիտի մտնենք մարտի դաշտ։ Մեզ հաջողություն, ամուր ոգի և լավագույն ապագա հայությանը։ Պահեք հայկական ինքնությունը։ Տերը օրհնի ձեզ բոլորին։ Շնորհակալություն Սրբազան հայր, շնորհակալ ենք շատ։